Հարգելի քաղաքացիներ, նայեք, ոստիկանները ժողովրդից շատ են, բայց իրանք չեն պայքարում սոցիալական հարցի շուրջ։ Անարդարության դեմ չեն պայքարում։ Ուրեմն իրանք ստանում են ամսական 300,000 դրամ եւ կողմնակի եկամուտ ունեն։ Նայեք, նայեք, Սերժը դրել է իրանց, որ ժողովրդի նկարի քանի հոգի մարդ կա ստե բողոքավոր, որ դրանց համեմատ գին բարձրացնեն։ Ասում է դժոխքությամբ սպասում է իրան։ Այնքան նկարի Նայեք, իրանց չի մտահոգում գազի սակագինը, ժողովրդի կարգավիճակը։ Նկարում են, խոսում են, Վա, իրանց լեզվով իրանց հետ կարելի է խոսալ, մենակ, ուրիշ ոչինչ։ Ասում է, սատանի հետ խոսալուց, պիտի սատանա ձևով խոսաս։ Էս ժողովուրդը հավատացյալ ժողովուրդ է, որ ապտակում են, թշի մի կողմը մյուս կողմն էլ են ցույց տալի։ Իսկ իշխանավորները առիթավորվում են, սկսում են մարդկանց խփել։ Առաջին մեղավորը հենց իրանք են։ Այ եթե իրանք այդպես դոշ տված չպահեն, երբ որ Է, խոսացեք։ Թանկացում! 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 Թանկացրեք 2000 դրամով գազը։ Աուկցիոն, հարգելի քաղաքացիներ, ով շատ կվճարի։ Սերժիկին է աուկցիոն։ Ասացին անք։ Չէ, գազի համար եմ ասում, իրա չէ։ Խոսақ, երկիրը իր ամենքին է դառավ գնաց։ Շուշանին։ Էլ որ մի երկրին էր, Վազգենի Հարցը դարձա 2000, էլի դա ժողովրդին հարմար գնով։ Պահանջում ենք, պահանջում ենք, պահանջում ենք։ Մի գնացեք ճանապարհ կա։ Անկուլտուրական։ Ընկեր, պահանջի 1000 դրամ գազը։ 1000 դրամի համար։ Ժողովուրդը եկել են պահանջել, որ 1000 դրամ լինի գազը։ Հարգելի կառավարություն, հարգելի ընդդիմադիրներ։ Ճիշտ եմ ասում։ Որ մի երկրում կուսակցություններ են, այդ երկիրը Ես չի զարգանում։ հայտարարում եմ հիմա, թե կառավարությունը բացի ընդհանրապես հայ-թուրքական սահմանը, հայ-ադրբեջանական սահմանը ու Թուրքմենիայից խողովակաշարը բերի Ադրբեջանը մտցնի Հայաստան, ոնց որ 92 թվականին էր, 1992 թվականին։ Քանի կա Ղարաբաղի խնդիր, Հայաստանը չի զարգանում։ Ու թող ղարաբաղցիները հետ դառնան իրենց երկիր։ Քոչարյանի Վախկոտ ազգը հետ կդառնա։ Քոչարյան գնա ստեղից։ Քոչարյանը գնացել է։ Կամ չէ, չենք ուզում որ գաս։ Քոչարյանը գնացել է։ Գնացել է։